Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Արտակ Զաքարյանին։ Մենք այսօր զրուցելու ենք ապրիլյան պատերազմի դեպքերի հետ կապված այս ազգային ժողովում քննիչ հանձնաժողով ստեղծելու նպատակահարմարությանը։ Բարձրաց պարոն Զաքարյան, հաճելի է հյուրընկալել ձեզ այս տաղավարում։ Դուք առաջինն անգամ եք Սիվիլնետի տաղավար գալիս եւ վստահ եմ, որ էլի առիթներ կլինի զրուցելու։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք կողմ եք, որ ապրիլյան պատերազմի հանգամանքները ուսումնասիրվեն, ընդհանրապես ուսումնասիրվեն, խոսքը հանձնաժողովի մասին չէ, ընդհանրապես ուսումնասիրենք ու մենք հասկանանք, ինչ է տեղի ունեցել, ճիշտ է արդյոք, որ, չգիտեմ, հիմա սրանք լեգենդներ են, կեղծիկներ են, ստեր են, որ օրինակ, չգիտեմ, տանկերի մեջ նորմալ վարելիք չի եղել, մի մասն ասում է ջուր է եղել, անգամ չգիտեմ, առաջին գծում կռվող զինվորին փամփուշ չի ասել, հազար ու մի բաներ կա։ Ուզում եք, որ ստեղծվի նման հանձնաժողով։ Տեսեք, ուղիղ հարցին միջև ուղիղ պատասխանելը, ես որոշակի նախապատմություն անեմ խնդրի վերաբերյալ։ Ապրիլյան մարտական գործողությունը, պատերազմը մի քիչ լայն հասկացություն է, իրականում բարք հասցում ենք, պատերազմի մեջ չենք մտնում, մենք ունեցել ենք ապրիլյան մարտական գործողություն, ես ասում եմ զինվորական տերմինաբանության, որտեղ ցանկացած զինվորական կուղի, եթե ապրիլյան պատերազմ հասկացության վերաբերյալ մենք փորձենք մասնագիտական քննարկում անել, ու մենք կարծում եմ այստեղ սիրողական քննարկում չենք անելու։ Ապրիլյան մարտական գործողությունների վերաբերյալ իհարկե պետք է միշտ արվեն ուսումնասիրություններ, իհարկե պետք է անընդհատ հասկանալ դրանց դասերը, բոլոր դետալներով հանդերձ, նյուանսներով հանդերձ, որովհետև եթե մենք ասենք պատերազմն արդեն ավարտվել է, այլևս չի լինելու մարտական գործողությունները, չեն լինելու սրացումներ, լավ, ինչ որ մի ժամանակ հետո կարելի արդեն աստիճանաբար դա պատմություն համարել, բայց մենք ամեն օր կարող ենք ունենալ մարտական գործողություններ որպես ներկա, որպես ապագա։ Պետք է դրան պատրաստ լինենք, սա բոլորս ենք գիտակցում։ Հետևաբար ցանկացած դետալ, որը որ մենք համարում ենք բաց թողում մեր նախկինում, ընդհանրապես զինված ուժերն այդպես են զարգացել։ Ցանկացած մարտական գործողությունից հետո զորքը վերլուծում է իր թերությունները, առավելությունները, ռազմավարական պլանավորման խնդիրները, օպերացիոն խնդիրները եւ այլն եւ այլն, հա։ Եվ առաջին անգամ չի, բնականաբար հիմա չի, որ պետք է այդ ուսումնասիրություններն անեն, եւ պարլամենտի 9 հոգանոց հանձնաժողովի չի, որոնց ճնշող մեծամասնություն ընդհանրապես բանակից հեռու մարդիկ են եւ նույնիսկ պատկերացում էլ չունեն, թե ինչի մասին են խոսելու։ Իհարկե պետք է այս կողմը։ Մեր ժամանակ ես ուղիղ 1 տարի պաշտպանության փոխնախարար եմ եղել 17 թվականից մինչև 18 թվականը, եւ վստահաբար կարող եմ ասել, որ այդ ժամանակահատվածում ամբողջ ընթացքում ցանկացած գործողություն որոշում ընդունելուց զինված ուժերի գլխավոր штаբի հետ, զորամիավորների հետ, մենք միշտ խնդիրը անցկացրել ենք նաեւ ապրիլյան մարտական գործողությունների պրիզմայով։ Արդյոք այս հարցը, որ մենք ուզում ենք լուծել հիմա որպես նորամուծություն, որպես զարգացում, որպես դինամիկա, արդյոք մենք այն ժամանակ այս բացը մեզ խանգարել է, թե չի խանգարել։ Արդյոք մենք սրանով որոշակի նաև ամրացում կամ նոր կահավորում կամ նոր ինժեներական հնարավորություններ ենք տալու մեր պաշտպանական եւ հարձակողական գործողություններին։ Սրանք բոլորը մասնագիտական խնդիրներ են։ Սա հրապարակային, սիրողական, կաֆեներում, մարոժնի անոցներում, չգիտեմ, տաղավարներում չի կարելի այս հարցերը, այսինքն կարելի է քննարկել, որ մարդը չես կարող արգելել, որ մի խոսեք այս թեմայով, բայց յուրաքանչյուր խոսք, այնպես ինչպես ասում են, բա սա չի եղել, նա չի եղել, փամփուշտը չի եղել, այո, դիրքեր են եղել, որ փամփուշտն ավարտվել է, բայց մարտական գործողություններն այնպիսին են եղել, որ փամփուշտը հասցնողը չի կարողացել, այո, այդ բամփուշտը բերող անձնակազմը լա արկակոծման ենթարկվել, գնդակոծման ենթարկվել եւ այլն եւ այլն, պատերազմը ամեն ինչ ռազմական գործողություններ են տվյալ պարագայում, հա, իսկ պատերազմում առավել եւս ամեն ինչն է։ Հիմա ես շատ կուզեմ, դեմ չեմ, որ հանձնաժողովներ ձևավորվեն, դեմ չեմ, որ ընդհանրապես մենք միշտ հետ վերադառնանք մեր մարտարվեստին, դա զինված ուժերին շատ օգտակար է, դա օգտակար է նաև քաղաքացիական վերահսկողության տեսանկյունից, դա օգտակար է, որ խորհրդարանը որպես զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողություն իրականացնում, ասենք ամբողջ խորհրդարան չի կարա, բայց գոնե խորհրդանում լինեն մարդիկ, ովքեր անվտանգության կարիք ունեցող պետության մեջ կարողանան էֆեկտիվ վերահսկողություն իրականացնել, ոչ թե
պահածոն ինչի էր այսպիսին, ումից է կարել, ինչ է կարել, սրանք չեն, այս հարցերը չեն, որ օգնում են զինված ուժերին։ Զինված ուժերին օգնում են խիստ մասնագիտական, խիստ ճշգրիտ վերահսկողությունը, այլ եթե խորհրդանում լինեն ճիշտ մարդիկ, մասնագետ մարդիկ, ովքեր կարողանան ռազմավարական պլանավորումից հասկանան և բյուջեի պլանավորման ժամանակ կարողանան ճիշտ խնդիրներ դնել, այլ նրանք շատ մեծ օգուտ տված կլինեն և պաշտպանության նախարարությանը, պաշտպանական քաղաքականության տեսակետից և զինված ուժերին ռազմական խնդիրներ լուծելու տեսակետից։ Հետևաբար հանձնաժողովը, որը ձևավորվել է արդեն և հրապարակեց նաև, թե ինչ խնդիրներ պետք է բանան, ես կարծում եմ, որ շատ բազմազան խնդիրներ է իր առաջ դրել և շատ բարդ է լինելու այդ խնդիրներից, այսպես ասած, շահեկան դուրս գալ։ Ում համար շահեկան, այստեղ երկրի համար, երկրի համար, ես խոսում եմ երկրի համար, որովհետև գործող իշխանություններն ասում են հալանել են բանակը, դուք եք ձեր իշխանություններն էլ գործող իշխանությունները մենք ասենք արգելներս, լավ է, թալանչիները երկրում են, ենթադրենք չակերտավոր, քայլում են, շփվում են մարդկանց հետ, բայց ասելով չի։ Հիմա ես ձեզ որ ասեմ, անընդհատ խոտան եթեր եք անում, անընդհատ խոտան եթեր եք, մեկը ձեզանից կհարցնի, չէ՞, եղբայր, բոլորս էլ էստեղ ենք, հիմա այդ եթերն էլ ասա, այդ խոտանն էլ ասա, դրա հետևանքներն էլ ասա, ասելով չի, հասկանում եք, բանակի նկատմամբ մենք բոլորս զգայուն ենք, շատ զգայուն, չէ՞, և բանակի նկատմամբ ցանկացած բացասական արտահայտություն յուրաքանչյուրիս մոտ առաջացնում որոշակի բացասական նաև էմոցիաներ։ Եվ էստեղ է, որ մենք չուզենալով, բայց այն ամենայնիվ բազմաթիվ այսպես իրողություններից ելնելով, ասում ենք, որ չհասկացենք, միթե կարելի նաև շահարկել այս հարցը քաղաքական նպատակներով, իհարկե չի կարելի։ Կարծում եք քաղաքական նպատակ է ստեղ։ Ես հիմա չեմ ասում, որ դա իմ վերջնական համոզմունքն է, բայց յուրաքանչյուրը իրավունք ունի նաև այդ ենթադրությունն անել, իրավունք ունի նաև այդ եզրահանգման գալ ի վերջո ինչ-որ մի ժամանակ հետո, եթե մենք տեսնենք, որ այս հանձնաժողովն էլ է դրան ծառայել։ Հանձնաժողովի նպատակը պետք է լինի օգնել պաշտպանության նախարարության կամ գոնե քաղաքական իշխանության տեսանկյունից հասկանալ այդ բոլոր խնդիրները, որոնք որ եղել են։ Եթե այդ առկա պրոբլեմները սուբյեկտիվ են եղել, դրանց համար մարդիկ պատասխանատվություն կրել են, թե չէ, պատասխանատվություն կրելը միայն գնդակահարելը չի, այդ պատասխանատվություն կրելը կոչում է իջեցնելուց սկսած, կարգապահական ուժերից սկսած, մինչև քրեական պատասխանատվություն ենթարկելն է, յուրաքանչյուրին ըստ իր իրավասությունների և լիազորությունների շրջանակում։ Մենք ժամանակին դրան անդրադարձել ենք և նաև շատերը, բնականաբար, զինված ուժերի կանոնադրքի շրջանակներում ունեցել են իրենց պատասխանատվություն, այդ դեպքում նաև քրեական պատասխանատվություններ։ Հիմա դա գործընթաց է, եթե հանձնաժողովը կարողանա էֆեկտիվ ձևով անդրադառնալ, մասնագիտորեն անդրադառնալ, խնդրին ունենա 3 ելք, ովքեր պետք է, էլ ովքեր պետք է կրեին պատասխանատվություն, որ միջև այսօր չեն կրել, և դա օրենքի շրջանակում արվի, ոչ թե հայտարարությունների, արդյոք 16 թվականի մարտական գործողություններից հետո մինչև այսօր, 3 տարի արդեն անցել, արդյոք բոլոր բաստողումները, որոնք որ արվել էին, շտկել են, թե ոչ, ինչ վիճակա, հիմա եթե այս պահիդրության պայմանական սցենարով, ասենք թե կրկնվում են 16 թվականի մարտական գործողությունները, ենթադրենք նույն ուղություններով, արդյոք մենք էլի նույն վիճակում ենք լինելու, թե արդեն մենք նաև այդ խնդիրները մենք կարողացել ենք կարգավորել։ Եվ երրորդը, ինչպիսի քաղաքական իրավիճակ է եղել տարածաշրջանում, և արդյոք քաղաքական ղեկավարությունը այդ իրավիճակին համապատասխան, ոչ թե այսօրվա իրավիճակը, որովհետև այսօր ես վստահ կարամ ասեմ, որ շատ ավելի վատ քաղաքական իրավիճակ է, այդ աստված միանացե, որ Ադրբեջանը գնա արկածախնդրության։ Քաղաքական առումով եմ ասում, զինված ուժերի առումով չեմ ասում, վստահ եմ, որ զինված ուժերը այդ 3 տարիների շտկումներով հաստատ ավելի ամուր և ավելի պինդ են իրանց մարտական առաջադրանքի և մարտունակության մեջ։ Բայց քաղաքական տեսանկյունից մենք շատ խոցելի ենք դառել, համեմատած, այո, համեմատած նախկին ժամանակա, դա այլ երևում է, դա երևում արտաքին, ինչով է երևում դա, արտաքին հարաբերությունների մեջ, մասնավորապես կարող եք ասել, մասնավորապես հայ-ռուսական հարաբերություններում, ինչ կա հայ-ռուսական հարաբերություններում, ես նկատում եմ որոշակի սառեցում և ան չհասկացվածության խնդիր, գուցե իմ տպավորությունները լիարժեք չեն, այն ինչ որ տեսնում ենք և այն ինչ որ վերլուծում ենք և այն ինչ որ մենք գիտենք և ինստիտուցիոնալ առումով այդ հիշողությունները կապերը մնում են,
դրա այդ ամբողջի վերլուծության արդյունքն ու մենք սա։ Բարի։ Եվ միայն հայ-ռուսական իհարկե հարաբերությունները չեն, կան նաև բազմաթիվ խնդիրներ, որոնք որ հենց մենակ ասենք Մեհդիևի այսպես կոչված նամակ ուղերձ կոչ, չգիտես ավուն ինչ տնես, մտորում բարձրաձայն ինչ ասես, ըստ էության դա քաղաքական ենթատեքստերով որոշակի խնդիրներ է, այսպես արդեն հարուցում Հայաստանի Հանրապետության համար նաև։ Դուք մեկ տարի դուք նշեցիք, այո, ես հիշում եմ ապրիլյան պատերազմից հետո էր դա, դուք նշանակվեցիք մարտական գործողություններից հետո, այդպես ասենք, լավ, դուք նշանակվեցիք պաշտպանության փոխնախարար 17 թվականի մայիսից, այո, մեկ տարի մոտ եղաք, եւ դուք նաև հատկապես դուք նաև որպես փոխնախարար պետք է գնահատում եք յուրաքանչյուր մեր զինվորի կյանքը, եւ ես հակառակ փաստարկն եմ վերում։ Բարեբախտաբար, այս վերջին մեկ տարվա ընթացքում մենք շատ քիչ զոհեր տվեցինք։ Արդյոք սա չի խոսում այն մասին, որ ձեր պնդումների հակառակի մասին, որ մենք ունեցանք աննախադեպ լարված թուլացում, եւ ցավալիորեն ձեր նախկին կոալիցիոն գործընկերները, ովքեր այսօր իշխանության չեն, անընդհատ հարվածում են Նիկոլ Փաշինյանին, նրան մեղադրելով, որ Ղարաբաղն է ծախում, հողազիջում, եւ օգտագործում է բավականին, այսպես են, ոչ պարկեշտ նույնիսկ բառապաշար, ասենք, ընդհուպ միջև այն, որ նա է Ալիևի հետ հանդիպում, չգիտեմ, լիֆտերում վերելակում եւ այլն, խնդրեմ։ Չէ, դե վերելակում հանդիպումը այդտեղ փաստն արձանագրվում, ոչ թե դրա, այսպես ասած, դրա վերաբերյալ փորձարարում ինչ-որ հեգնական բաներ ասա։ Տեսեք, ես 96 թվականին նշանակվել եմ գումարտակի հրամանատարի տեղակալ առաջնագծում, դեռ շատ երիտասարդ տարիքում, 21 տարեկան։ Երբ նոր էր հաստատվել զինադադար։ Երբ զինադադար նոր էր հաստատվել, երբ զինված ուժերը նոր էին ձևավորում եւ պատասխանատվություն էի կրում 200-ից ավել անձնակազմի համար։ Եվ որոշակի հատված առաջնագծի հա պետական սահմանի համար։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակում։ Իմ համար զինված ուժերը որոշակի արդեն ֆունդամենտալ պատկերացում զինված ուժերի այն ստարտային վիճակի նկատմամբ ես ունեի, հա։ Հետո իմ այդ պատկերացումները իհարկե ամբողջ քաղաքական գործունեության ընթացքում դրանից առաջ, դրանից հետո բնականաբար միշտ, ինչպես բոլոր մեր քաղաքացիները, միջազգային ուշադրություն եւ ամիջական հարաբերությունների շփումներ են եղել զինված ուժերի հետ, նրանց կարգավիճակի, նրանց կարողությունների եւ այլն։ Այնքանով, ինչքանով որ դա իհարկե հնարավորա բանն է։ Հետագայում, երբ որ ինձ հնարավորություն տրվեց պաշտպանության նախարարությունում արդեն փորձը եւ գիտելիքները ծառայեցնել քաղաքական եւ նաեւ ոչ միայն քաղաքական, այդ մեկ տարվա ընթացքում պաշտպանության նախարարի հետ միասին մենք մեծ ռեֆորմների անհրաժեշտություն տեսանք, և մեկ տարում, մի փոքր ավելի, 1.5 տարում 18 նոր ռեֆորմներ իրականացվեցին, որոնք օրենսդրական դաշտի, զինված ուժերին վերաբերող կադրային ապահովման, կրթական խնդիրների, մասնագիտական խնդիրների, զինված ուժերի արդիականացման ծրագիրը ամբողջությամբ պատրաստվեց, որը բոլորովին նոր խոսք է եւ առաջիկա 6-7 տարիների համար Հայաստանի զինված ուժերի զարգացման հստակ ուղենիշ է, հաշվի առնելով քաղաքական բոլոր խնդիրները, եւ ես վստահ եմ, որ այսօր էլ պաշտպանության նախարարությունը այդ ուղիշով շարժվում է առաջ։ Հիմա միշտ այսօրվա իշխանությունների ուղղակի ձեռագիրն է, գիտեք, նախկինում ամեն ինչ վատ է եղել, նախկին եկեք մոռանանք, այս երեք երկ կարդացի միտեղ, որ մեր պատգամավորները Մոսկվայից վերադարձել, առաջին անգամ տեղ ունեցավ հանձնաժողովների միջև դումայի, սենատի եւ մեր արտաքին հարաբերության հանձնաժողովի միջեւ, արդյոք իմաստունի էսպես բացեի բաց ստել, եւ որ առաջին հանդիպման նախաձեռնողը եղել եմ ես որպես հանձնաժողովի նախագահ, եւ միայն իմ հանձնաժողովի նախագահ եղած ժամանակ 5 նմանատիպ երկկողմ հանդիպումներ են եղել իրենց այդ առույցներով, իրենց նախապատրաստ, եւ այդ հարթակը շատ կարեւոր հարթակ է համարվել միջխորհրդարանական երկկողմ հարաբերությունները ձևավորելու։ Հետո Արմեն Աշոտյանի ժամանակ էլ դա շարունակվել է, հիմա էլ շատ լավ է, որ շարունակվում է, մենք ուրախ ենք, բայց այդ աստիճանի սուտ ասել եւ անցնել առաջ առանց հաշվետու լինելու, հիմա նման կերպ գրեթե բոլոր ոլորտներում, նախկինում ամեն շատ վատ է, իհարկե նախկինում եղել են բազմաթիվ թերություններ, այնպես միշտպես հիմա կա,
Այնպես ինչպես հիմա Փաշինյանի իշխանությունից հետո եկողներն են ասելու, բա ես ինչ է կարել, բա հիմա այսօր պատասխանով ա տալու։ Բայց դա նորմալ կառավարման ընթացք, հասկանում, չի կարող քաղաքական կամ ոչ քաղաքական կառավարման ցանկացած որոշման մեջ չլինեն թերություններ, որոշումներից չլինեն դժգոհ մարդիկ։ Նույն սոցիալական միջավայրը, այո, նաև ցավոք էնպիսին է, որ աշխարհում մարդկության այդ կոռուպցիոն երևույթները հովանավորչությունը եկել է, այդպես էլ շարունակվում է, այդպես էլ գնալու է։ Բայց դրա պայքարի դեմ էֆեկտիվությունն է պետք հասկանալ։ Հիմա եթե մենք ոչ էֆեկտիվ ենք եղել, խնդրեմ, դուք էֆեկտիվ եղեք։ Միայն այսպես վախացնելով, հաթաթաներ տալով չի վերանում։ Ընդհակառակ, ինչ որ մի ժամանակ հետո սկսել են արդեն ծիծաղել, ասես չինական նախազգուշացումները։ Օրենսդրական գործունեությունն է պետք բարելավել, կարգավորել։ Դրա համար պետք է հստակ հայեցակարգեր, ուղենիշներ, եթե նախկինում իրականացրածը չի բավարարում, այսօր ավելի նոհաուներ կան, խնդրեմ, դա է պետք իրականացնել, աշխատանք է պետք տեսնել, հասկանում եք։ Կոնկրետ մեկը ես ինչ եմ քննադատ, ես քաղաքականություն եմ մտել միմիայն նրա համար, որովհետև կա արցախյան հիմնախնդիր։ Եթե չլիներ արցախյան հիմնախնդիր, հավատացեք, ես կիլոմետրերով հեռու կմնայի քաղաքականությունից եւ երբեք չէի այսպես մտահոգված լինի քաղաքական զարգացումներով։ Բայց քաղաքական զարգացումները սխալ ճանապարհով գնալու, ոչ էֆեկտիվ լինելու, ներքին կայունության եւ քաղաքական համակարգի մեջ հանդուրժողականության, երկխոսության էլեմենտները բացառելու, ջարդելու, կոտրելու, բոլորը վատն են, միայն ես եմ լավ, մենք չէ, ես եմ լավ, այս հասկացության մեջ մենք, հավատացեք, այլևս չենք ունենալու այն ռեսուրսը, որ կարողանանք գոնե քաղաքականության գործընթացը Միսկի շրջանակներում, թեկուզ եւ առանց լուծում, բայց գոնե բայց հակառակն է ամեն ինչ ճանում, կրկնում եմ, աննախադեպ հանգիստ վիճակը ինչի՞ շատ։ Հիմա հանգիստ վիճակը Մեհտիևը ասաց, չէ՞, որ մենք ակնկալում ենք Հայաստանից գործողություններ, իսկ մեր Հայաստանի իշխանությունները ասում են մեզ, թե ինչ գործողություններ են ակնկալում։ Դուք էիք ավելի պարզ ասում, ձեր իշխանությունն ասում էր 7 շրջան ենք տալիս, եւ դա ասում էր բացահայտ, ասում է Սերժ Սարգսյանը բազմաթիվ անգամ է ասել, եւ Ալիևն էլ ասում է, դա էլ քիչ է, էլի տղե։ Տեսեք։ Չէ, հիմա ես չեմ ասում, որ դուք հողի ծախելու, ես չեմ ուզում այդ պրիմիտիվ դիսկուրսի մեջ մենք մտնենք։ Այո, բանական։ Հայաստանում ոչ մի քաղաքական իշխանություն երբեք հող ծախելու տարբերակով չի գնացել եւ չի էլ գնալու։ Նույնիսկ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակի, որ ասում է։ Նույնիսկ ինչու՞ նույնիսկ։ Չէ, որովհետև այն ժամանակ գրեթե ամենահամարձ փաթեթապուլային տարբերակ եւ այլն եւ այլն հրապարակ ինքներ պաշտպան։ Այո, հրապարակ ինքներ եւ այն ժամանակ է այսօր էլ դա այդպես գտնվում, բայց ես չեմ կարծում, որ Հայաստանում կարողա լինի որևէ մարդ, որը հագիս թղթով կարասի, դա ինչա եղել, տվեք թող մենակ թե խաոս։ Իհարկե չէ։ Մենք պետք է կարողանանք հասկանալ իրականությունը, որտեղ է սկսվում եւ ավարտվում։ Իրականությունը սկսվում է այնտեղ, որ մենք ունենք այսօր չկարգավորված կոնֆլիկտ։ Իրականությունը սկսվում է այնտեղ, որ մենք այդ չկարգավորված կոնֆլիկտի համար ունենք երկու շատ կարևոր գործիք. արտաքին քաղաքականություն եւ զինված ուժեր, ուժային գործոն։ Եվ իրականություն, այսինքն դիվանագիտություն եւ ուժ։ Այո, եւ իրականությունը նաեւ նա, որ մենք այս երկուսը սնելու համար պետք է կարողանանք ունենանք լավ տնտեսություն եւ լավ կազմակերպված հասարակություն պետական ինստիտուտների շրջանակներում գործող։ Այս ելակետից ելնելով, մենք հիմա եթե process-ները պրոյեկտում ենք արդեն կարգավորման գործընթացում, ի՞նչ մենք պետք է հասկանանք, մենք կամ պետք է process-ը ձգենք այնքան, ոչ որ գա մի հատ լավ իրավիճակ եւ մենք կարողանանք առավելագույնը ստանալ, կամ պետք է միջազգային այսպես արտաքին քաղաքականության մեջ ինքան շահիկան դիրքեր ունենանք, որ մենք կարողանանք Ադրբեջանի գործողությունների վրա ճնշումներ բերել, տարածաշրջանում հավասարակշռել շահերը, այնպես անել, որ այս իրավիճակը ավելի ձեռնտու լինի խոշոր պետություններին կամ տարածաշրջանների պետություններին, միշտ հեռու պահել պատերազմի վտանգը, այսինքն ուժի եւ ուժի սպառնալիքի վտանգը եւ այլն եւ այլն։ Իսկ դրա համար շատ կարեւոր է, որպեսզի երկրի ներսում անկախ նրանից, թե ինչպիսի զարգացումներ են, անկախ նրանից, թե ընտրությունները լավ անցան, թե վատ անցան, անկախ նրանից, թե Պողոսն ընտրվեց, թե Պետրոսն ընտրվեց, ոնց կլինի, ինչ կլինի, մենք պետք է ունենանք մի քանի խնդիրների շուրջ կոնսենսուս։ Մենք կարող ենք վիճենք յուղատնտեսության հարցում, մենք կարող ենք վիճենք ցանկացած բան հարցում, բայց Արցախի կարգավորման հարցը դարձնել հրապարակային վեճի առարկա, այդ վեճի ընթացքում
ամեն օր մի նոր, այսպես ասած, տարօրինակ սկանդալային հայտարարություններ հանել դուրս, հետո մեկ էլ սպասել տեսնել այդ ում հասցեին, որ ասվել է այդ հայտարարությունը, նա ինչ ասելու սենց, առաջանա մի հատ անհասկանալի խառնաշփոթ, հասկանում եք, սա բնականաբար այն ճանապարհը չի, որով մենք պետք է կարողանանք հստակ պաշտպանել մեր շահերը և դրսում և ներսում։ Մենք, երբ որ իշխանությունը թողեցինք, 4 կարևոր սկզբունքի մասին խոսեցինք։ Թողեցիք, չէ, դուք չթողեցիք, ձեզ մերժեցին, պարոն Զաքարյան, այսինքն բերեք, ճիշտը, դուք չեք թողում, դուք ուզում եք, դուք, նայեք, թողեք վերջացնեմ, ես ձեզ հնարություն կտամ ուզելու։ Չէ, ես հասկանում եմ, դուք ինչ եք ասում։ Դուք սահմանադրություն փոխեցիք, որ Սերժ Սարգսյանը մնա այնքան, ինչքան ուզում է, բերեք ճիշտ բառապաշար օգտագործենք, խնդրեմ, հիմա ես ձեզ լսում եմ։ Մենք թողեցինք իշխանությունը, բնականաբար հաշվի առնելով երկրի ներսում, բայց փաստն էնա, որ մենք թողեցինք իր իշխանությունը։ Ստիպեցին, որ դուք թողնեք։ Եթե չստիպեին, չեք թողի, սա է խնդիրը։ Բառապաշարի հարց է այստեղ։ Չէ, հիմա կներեք, ինչ-ինչ շարունակեք։ Ստիպեցին, հա, ինչ հաշակում ստիպեցին։ Այսինքն ժողովուրդը ձեզ ստիպեց, որ դուք ստեղծեք մի իրավիճակ, որտեղ մեր իշխանության շարունակությունը, արդեն պետության համար դառնալու էր ոչ նպատակահար։ Հասկանում եք, մենք մեղմ ասած։ Մեղմ ասած։ Հիմա ցանկացած իշխան, մեր շատերը նույնիսկ հիմա մեղադրում են, ասում են, իսկ դե ով է իրավունք տվել հենց այդ իշխանությունը թողել գնալ։ Ես կատակ չեմ անում։ Շատ շատերը հենց այդ ես էլ եմ ասում, իսկ ինչ պետք է անենք։ Ասում են, դուք իրավունք ունեիք բան անելու, ինչ ձեր մարտի 1-ով սպառնալ։ Տեսեք, չէ, չէ, չէ։ Հիմա նույն այդ պարզ քաղաքացիների հարցերն է, չէ՞, ես օրինակ այդ հարցերի պատասխանը չունեմ, ես ասում եմ, լավ, դուք այսօրվա օրով եք գնահատում, բայց եկեք հետ գնանք մի տարի հետո այս օրը տեսնենք, արդյոք դա հնարավոր էր ձեր ասած անել, թե կամ ճիշտ էր ասած անել, թե չէ, նրա համար մենք թողեցինք իշխանությունը, ճիշտ էր, սխալ էր, լավ էր, վատ էր, դա այլ խնդիր է, դա երևի պատմություն է կասի։ Իշխանությունը թողնելուց հետո մենք այդ 4 հայտարարությունը արեցինք, ասացինք, մեր համար կարևոր է Արցախի հարցը, եւ այս հարցով մենք պատրաստ ենք իշխանությունների կողքին կանգնել, եթե հստակ հասկանանք, որ նրանց վարված քաղաքականությունը այն է, ինչ որ մենք ենք պատկերացնում։ Մենք անվտանգության հարցով միշտ կանգնած ենք լինելու իշխանությունների կողքին, կքննադատենք, կգովերքենք, կօգնենք, ամեն ինչ կանենք, բայց մեր անվտանգությունը ոչինչ չպետք է սպառնա։ Եթե քննադատում ենք, ուրեմն քննադատում ենք դրա համար, որ մեր անվտանգությունը չսպառնա, ոչ թե սպառնա արժեքային համակարգի խնդիրներով եւ արտաքին քաղաքականության մեջ, որովհետեւ մեր տիպի պետությունների համար դիվանագիտությունը գոնե վերջին 10 տարիների ընթացքում եւ դրանից առաջ էլ մենք կարողացել ենք արտաքին քաղաքականության մեջ բավականին լավ, այսպես ասած, հարաբերություններ ունենալ։ Իհարկե բազմաթիվ ճշլամիներ ունենալով, բազմաթիվ պետություններից մեզ խանգարողներ ունենալով, այսպես ժողովրդական լեզվով ասած ճուզողներ ունենալով, այնպես չէ, որ քարակի պես ամեն ինչ լավ էր, մենք էլ վատ էինք առաջարարում, դրա համար ամեն ինչ փայլուն չէր արտաքին քաղաքականության մեջ։ Բայց այդ ամբողջը հաշվի առնելով մեր պետության պարագայում նույնիսկ եղել են բաներ, հա, արևմուտքից ընչող գնահատականներ, unique policy, բան, նույնիսկ շատ այսպես բոլորի համար ընդունելի, բոլորի համար ինչ որ առումով նույնիսկ անհնարինության ձգտող, բայց միևնույն ժամանակ իրականություն դարձած արտաքին քաղաքականություններ։ Ես չեմ ուզում, սա գովերք թող չլինի, էլի, որովհետև ես 5 տարի դրա մեջ եմ եղել, ես գիտեմ թերություններն էլ, պրոբլեմներն էլ, բայց միևնույն ժամանակ բոլորի պարագայում անընդհատ մակարդակը բարձրացնել եւ գործընկերային դարձնել արտաքին քաղաքականության մեջ, այսինքն համաշխարհային քաղաքական օրակարգերում գոնե լինել, թեկուզ հետին պլանում, բայց գոնե լինել։ Ինչևիցե, մենք այս հարցերում այսօր էլ պատրաստ ենք իշխանությունների հետ ճանապարհ անցնել որպես ընդդիմություն։ Բայց մենք ցավոք Արցախյան կարգավորման հարցում մեր իշխանությունների չենք տեսնում հոդաբաշ ամբողջական մի ձևակերպում, թե մեր արգարժանները ոնց են պատկերացնում ի վերջո Ղարաբաղյան հարցի կարգավորումը։ Ասել, որ գիտեք, ժողովուրդ, այ հենց որ մի հատ լավ տարբերակ կլինի, կամ մի հատ տարբերակ կլինի, որ մենք համարենք, որ դա լավ է, գալու ենք ձեզ, ասենք, դուք էլ կորոշեք։ Բանակցությունների սեղանին փաստաթուղթ չկա, հավատացեք։ Դե իհարկե չկա, որովհետև ապրիլյան մարտական գործողություններից հետո բոլոր կարգավորման տարբերակները, որոնք քննարկվում են, դրանք դուրս մղվեցին, եւ դուք ձեր խոսքի մեջ որ ասում եք, ձեր իշխանությունը պատրաստում էր հող տալ 7 շրջանում։ Տեսեք, կարգավորման տարբերակները, երբ որ մեկնաբանում են, դա չի նշանակում, որ գիտեք ինչ բան է,
ես արդեն համաձայնվել եմ, համակերպվել եմ այդ մտքի հետ, հիմա էլ մնացել է ձեզ համոզեմ ժողով։ Ոչ, իհարկե։ Նորից եմ ասում, նախագահի մակարդակում քաղաքականություն արել, հայտարարություն անել, և լրագրողի մակարդակում հայտարարություն անել, դրանք տարբեր բաներ են։ Լրագրողը ազատ կարող է ամեն ինչ ասի, բայց նախագահը չի կարող ասի, գիտեք ինչ, ես մերժում եմ բոլոր տարբերակները, բայց գնան դեղ նորից ասի, եկեք շարունակենք բանակցությունը, տենց չի լինում։ Շատ լավ, շնորհակալություն։ Համար մենք Փաշինյանն էլ ասում ենք, որ Վարգելիս, քո ցանկացած գրառում Facebook-ում, քո ցանկացած էմոցիոնալ արտահայտություն, ոտքի վրա մամուլի ասուլիսներ, լայվեր, դա շատ լավ է, որ հասարակության հետ բաց ուղիղ կոնտակտը, բայց ցանկացած բառը պետք է ընտրված լինի, ընտրված, իզուր չեն speechwriter-ներն են աշխատում, իզուր չեն տեքստի վրա և պետության ղեկավարի շուրջ հավաքված մարդիկ, ինստիտուտներ, յուրաքանչյուր բառը, տառը, ստորակետը մշակում, որովհետև դրանով արդյունք է ձևավորվում։ Իսկ եթե մի տարի հետո, երկու տարի հետո, երեք տարի հետո ես մենք ոչով գնանք, պատկերացնեք մեր արտաքին գործընկերները ոնց են ասել, ասեն, դե լավ, էլի հերթական բան ոտքի վրա առանց երկար բարակ խորանալու հայտարարություններ են, թող մի քիչ անցնի, նոր հետո կհասկանանք ինչ են ասում մարդիկ կամ ինչ են ուզում մարդիկ։ Սա երկրի իմիջի տեսանկյունից ցավալի է, ես սա համարում եմ նաև իմ համար վիրավորական, հա, եթե դրսում որևէ մեկը իմ իշխանությունների նկատմամբ տեց մտածի։ Լավ, պարոն Զաքարյան, ես չեմ ուզում բանավեճի մեջ մտնել, ուղղակի ամփոփելով ասեմ, որ արցախյան հակամարտության հարցում վերջին մեկ տարվա ընթացքում, և դա բոլորիս ուրախությունն է, մենք շատ քիչ ենք լսում զոհերի մասին, դա ես համարում եմ ակնհայտ հաջողություն, այդ կրեդիտը տանք ձեր իշխանությանը, կապ խնդիր չէ, Նիկոլից հանենք։ Կրեդիտ չի, չէ, ներողություն, ճիշտ հասկանանք, էլի, պարոն Հակոբյան, հիմա դուք որ տես եզրափակում ենք, ստացվի նաև, որ գիտեք, մենք չենք ուզում, որ տես լինել, բայց լավ է, որ մենք դա սրիկայություն է տենց մտածելը մեր պարագայում։ Հիմա ամբողջ խնդիրը հետևյալն է, որ շատ լավ է, որ մենք այդ ռեժիմում, սպասման ռեժիմում, սա ոչ թե կարգավորման ռեժիմ, այլ սպասման ռեժիմ, ընդունում եք, որ սպասման ռեժիմ։ Միշտ էլ այդպես է եղել, սպասման ռեժիմ է եղել։ Սպասման ռեժիմը։ Ես նաև հիշեցման ուղղակի զուտ ասեմ, որ 96-98 թվականներ իմ ծառայության ընթացքում երկու անգամ տենց ռեժիմ եղել է, բայց շատ կարճ է տևել։ Մենք նույնիսկ եղել է ժամանակատված, որ արդեն սկսում ենք անհանգստանալ այս խիճեն կրակում, շաբաթով, ամսով, բայց ընդամենը հետո նենց կարկուտ էին արդեն ստեղծում, որ սա ուղիղ քաղաքականության արտացոլում։ Եթե այս ռեժիմը ամրագրվի, փառք ու պատիվ, ես ինքս կգնամ և կսեղմեմ Փաշինյանի և բոլոր այդ մարդկանց ձեռքը, ովքեր հասել են դրան, բայց ցավոք մենք տեսնում ենք, որ այդպես չի։ Տեսնենք, ժամանակը ցույց կտա։ Որտեղ արդեն ցավալի փաստերը մենք ունենք։ Ցավալի արձան։ Ժամանակը ցույց կտա։ Աստված, որ ժամանակը մեզ համոզի, որ Ադրբեջանում ևս մտածում են խաղության գնալու ճանապարհով, ոչ թե այլ ճանապարհով, և դրա դիմաց ինչ են ակնկալում։ Շատ բարի։ Շնորհակալ եմ զրույցի համար և հուսամ, որ էլի առիթներ կլինի ավելի շատ քննարկել նաև ներքին խնդիրները, իհարկե ձեր ասած շատ տեսակետներ ես չեմ կիսում և էլի որպես էսպես չեմ ուզում բանանել։ Չեմ եկել ձեզ համոզել։ Ուզում եմ ասեմ, որ շատ բաների ես կարող եմ ձեզ վիճել, ասելով, որ ձեր իշխանության ժամանակ շատ ավելի վատ է եղել, պարզապես դուք եղել եք իշխանության ներսում, դուք դա չեք զգացել։ Մեր ժամանակ ամեն ինչ է վատ եղել, ամեն ինչ։ Չէ, մեքենաները թարս էին գնում, անձրևը համարյա չէր գալիս, արևը գիշեր դեռ դուրս գալիս, այդ աստիճանին չենք իջեցնում։ Շնորհակալություն հետաքրքրությունից համար, հիշեցնեմ, որ Սիվիլնետի տարօրում ես զրուցում էի Հայաստանի Հանրապետական, այսինքն նախկինում իշխանական կուսակցության խորհրդի անդամ Արտակ Զաքարյանի հետ, շարունակեք հետևել Սիվիլնետին։